Գևորգը մոտեցավ ինձ ասեց. «Դու Հունաստան ես գնում Հովիվ ջան, կլինի ինձ բուզուկի բերես»։ Այս գործիքյանը բուզուկի է։ Ամաչեցի Գևորգին ասեմ փող չկա։ Գնացի հասա Հունաստան, մեկը բերեց ծրարով Լիբանանի թշնամի երկրից, դուք հիմա պատկերացրեք, բանաձևով հասկացեք, խնդրում եմ ձեզ, պատկերացրեք դու հայ ես ու քեզ բերում է մեկը, գումարա տալիս այն ազգերից, ծրարով բերում է տալիս է ձերքդ, ասում է այս մեր երկրի կողմից ձեր երկրին, ապշած նայում եմ ձեռին, ասում եմ ոնց թե, ումից կօրհնվենք, նրանց հաստատ չէին կօրհնվի։ Դրես ձեռքս, բացեցի տեսահագին գումարա մեջը ու միանգամից այն մակեդոնացու տեսիլքը որ կա է, ասում է փափագով սես փափագում են, Գևորգի հայացքը եկավ, ինձ բուզուկի կբերես, լարային գործիքներից կբերես, ու հիմա միտեղ ենք, ման եմ եկել, չեմ գտել, չկա ու չկա, բայց հանկարծ Հովիվ Լուսինեն իմանալով որ ես էլ դեռ չեմ ճարել, բոլորը գիտեն որ ես սա եմ փափագում։ Ավտոբուսը պիտի շարժվի, Հովիվ Լուսինեն ասեց վազի, ասի ուր, ասեց շուկա վազի, վարորդ արդեն մոտենում է ավտոբուսին, ու ես վազում եմ։ Վազեցի շուկա, աչ եմ նայում, ձախ եմ նայում, աչ եմ նայում, ձախ եմ նայում, մինչև տեսա, որ ամբողջ բուզուկիների մի խանութ է։ Կանգնեցի, տեսա լեզուս չի հասկանում, ոչ մի լեզվով չխոսեց այդ վաճառողը, մեկ էլ հետևիցս մեկ ասեց անգլերենով խոսած, ասեց ինչ ազգ ես, ասի հայ եմ։ Իա, հայ ես, հայերեն։ Պարզվեց սփյուռք հայ է։ Պարզվեց Հալեպի հայ է, որտեղ որ Գևորգն է ծնվել։ Սկսեցինք արաբերեն էլ խոսել, հայերեն էլ խոսել, մոռացանք ինչի համար էինք հավաքվել։ Հետո ասեցի, ես եկել եմ բուզուկի առնելու, ուզում եմ բուզուկի առնեմ, ասի ամենալավ, ամենաթանկ բուզուկին ինչ արժի։ Մի հատ գումար ասեց, ասի այդքան չունեմ, ունեմ այս ծրարի մեջ այդքան գումար ու հենց այդ ամենալավը ինձ պիտի տաս։ Շշկրված նայում է, հետևից ասեց, վստահ ասում, ուրեմն պիտի տաս։ Ասի պայուսակով, ասեց պայուսակով, վերցեց տվեց, հենց այս գործիքներ։ Տվեց, հիմա ուրախությունով ոչ եմ վազում, շնորհակալություն եմ հայտնում ու վազում եմ։ Տարա հասցրեցի տեղ ու այս գործիքը Գևորգին նվիրեցի, ինչի համար եմ սա ասում, որովհետև այս մարդը կանչված է լարային գործիքներ նվագելու, հիմա երրորդն ու չորրորդն ու չգիտեմ որ երրորդն է սովորում։ Հələ կսովորես դու։